Region 5 Plus-ի այս թողարկման առանցքում Հայաստանի ճանապարհներն են, ինչ աշխատանք է արվել եւ ինչ է նախատեսվում, ինչ վիճակում են միջպետական, հանրապետական, տեղական նշանակության ճանապարհները։ Իրավիճակը Սյունիքում, երբ ադրբեջանցիները փակեցին Գորիս Որոտան շուրնուխ ճանապարհը, այլ ընտրանքային ճանապարհն Իրանից եկող խոշոր բեռնատարների համար գրեթե անանցանելի է։ 22 կիլոմետր հատված լիովին պետք է վերանորոգվի, եթե չէ հնարավոր չէ անանարինա, եղանակները տակացավ է, լեղկավոյ ընդհանրապես չի աշխատում։ Սկանդալներով ընթացող ճանապարհաշինություն հյուսիս հարավի հետքերով մոտ 13 տարի առաջ սկսված շինարարության ավարտը չի նշմարվում։ Թալինից մինչև Գյումրի հատվածը ամբողջությամբ 2023 թվականի վերջ, Աշտարակից մինչև Թալին հատվածը տրանս 2-ը նույնպես մինչև 2023 թվականի վերջ։ Վանաձոր Ալավերդի Բագրատաշեն 4-րդ անգամ այս ճանապարհի վերակառուցումը հետաձգվել է։ Այսքան տարվա մեջին երևի մի 8 բակրիշկա անվադող ես եմ փչացրել։ Արմավիրի ճանապարհների եւ կամուրջների անմխիթար վիճակը փորձություն է դարձել վարորդների համար։ Միլիարդներ են աշխատում, ես ի՞նչ ճամփայա։ Տեսա, ես էլ քանդվի մի քանի օր ստեն արտաթեքվելա ոնց նայում եմ։ Գյումրիի ճանապարհները երբ կարգի կբերվեն, իրական վիճակն ու պատասխանատուների խոստումները։ Այս տարվա ծրագրերը շատ մեծ քանակությամբ ծավալով է, աննախադեպ է,